Արձանագրումը, որ դուք առաջին դեսպանն եք Հայաստանի Հանրապետությունում, մեր պատմական անցյալում շատ ընդհանրություններ կան, միշտ մենք ներկայացված ենք եղել որպես հայ Բալկանյան թերակղզում, եւ այդ պաշտոնական հարաբերությունները մեզ հնարավորություն կտար օգտագործել երկու պետությունների հնարավորությունները։ Ես համոզված եմ, որ ձեր հետագա գործունեության ընթացքում մենք կարողանանք զարգացնել մեր տնտեսական նաեւ հարաբերությունները։ Thank you, Your Excellency. I am economist and I agree with you that economy is one field that is we should give maximum. I coming from the Balkan region, we are very turbulent in the past, but we learned that negotiation and diplomacy is best solution